Այս օրերին, երբ Միացյալ Նահանգներում շարունակվում է պայքարը համավարակի դեմ, իսկ աֆրոամերիկացի Ֆլոյդի մահից հետո սկսված զանգվածային բողոքի ցույցերն ու բախումները ոստիկանության հետ ցնցել են երկիրը, մի շարք նահանգներում անցան նախնական ընտրություններ, դրանցից մեկն է Փենսիլվանիա նահանգը, որը ևս չէր խուսափել վերոյշյալ ցնցումներից, այստեղ նախագահ Թրամփին սպասում է կոշտ պայքար նոյեմբերի ընտրությունների ընթացքում։ Դեմոկրատների նախագահի թեկնածու Ջո Բայդենը իր ելույթում խոստացել է, որ ընտրվելու դեպքում կկարողանա ռասայական խտրականության այս երկարամյա ցավն ամոքել, ոմանց համար, սակայն գալիք ընտրությունները վերածվում են Թրամփի նախագահության հանրաքվեին։ Երկու շաբթի օրը Վաշինգտոնում Սպիտակ տան մոտ ոստիկանությունը արցունքաբեր գազ է կիրառել ցուցարարների դեմ, վերջիններից հեռացնելով տարածքից նախագահ Թրամփի համար դեպի վնասված եկեղեցի ճանապարհ հարթելու նպատակով։ Որոշ ոստիկաններ աջակցություն են հայտնում ցուցարարների պահանջներին, իսկ ազգային գվարդիայի զորքերը, որոնց միջամտությունը վերահսկում են նահանգապետերը, տեղակայվեցին առնվազն 26 նահանգներում։ Շատ քաղաքներում սահմանվեց պարետային ժամ, նախագահ Թրամփը սպառված օգտագործել ԱՄՆ-ի զինված ուժերը անկարգություններին վերջ տալու համար։ Նա նաև քննադատեց ոստիկանության գործողությունները Ֆլոյդի նկատմամբ։ Բայց նախագահ Թրամփը շարունակում է մնալ քննադատության թիրախում և Ֆլոյդի մահվան կապակցությամբ զայրույթը չի դադարում, և այս ամենը նախագահական ընտրություններին ընդառաջ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։